Եվ Հովնանը գնաց եւ նույն խոսքը ասաց. Նորից եմ ուզում կարդալ, շատ եմ սիրում այս տեղը, գրված է. Եւ Հովնանը սկսեց մութ գործել քաղաք, մեկ օրվա ճանապարհ անցնելով քարոզու էր, չասեց, մի հատ գնանք տեսնեմ ինչ կա, մի հատ ուսումնասիրեմ, մի հատ չգիտեմ ինչի, չէ։ Արդեն ինքը դատարկվել էր իրանից, ինքը լցվել էր Աստծով, Սուրբ Հոգին է դաշտի մեջ էր, եթե որ դու լցվես տիրոջ մով, եթե որ դու լցվես Աստծով եւ Աստծո Հոգով, Աստծո Հոգին քո առջևից է գնալու եւ պատրաստելու է դաշտը սիրելիս, եւ պատրաստել էր Աստված այդ դաշտը, եւ Հովնանը քարոզում էր եւ ասում էր 40 օր եւս եւ նինվեն կործանվի։ Շատ համարձակ խոսք է, գիտեք։ Դուք պատկերացրեք, ձեր վրա վերցրեք, գնաք մի այդպիսի տեղ եւ կանգնեք եւ ասեք, որ այս 40 օր հետո կործանվելու եք, չէ՞։ Այսօր նույնիսկ մեր ուրեմն քրիստոնյա կոչվող հայ ազգը չես կարողանում ասել, որ դուք ճիշտ քրիստոնեությունը չգիտեք ինչ բան է։ Դուք կենդանի հավատքը դարձրել եք ծես, դարձրել եք կրոն, երկնքի ստեղծող լույսի առաջ մոմ վառելով դուք պատկերացնում եք, թե դա է հավատքը։ Բայց Աստված ուզում է, որ լուսավորի քո ներսը, որ դու էլ մյուսներին լուսավորես, որքան առավել, որ իսրայելացի, ուրեմն մարգարեն գնաց իրենց իս թշնամիների մայրաքաղաքը եւ ասում էր մի բան, որը կարող էր վատ հետևանք ունենալ։ Եվ Աստված չէր ասում յետքը ինչ կլինի, եւ Աստված չէր ասում, որ դու գնաս քարոզես, ես կփրկեմ, այսպեսի կանեմ, ասում էր գնա եւ ասա, գնա եւ ասա։ Կարդացեք ուշադիր Սուրբ Գիրքը, Աստված այդպիսի հայտություններ չի անում Հովնանին։ Մենք շատ անգամ ես ուզում ենք հայտություններ, որ անենք ինչ որ բան, բայց ոչ, սիրելիներ, Աստված չարեց։ Աստված շատ անգամ չի անում այդ հայտությունները, որտեղ Աստված յետքը ինքն է որոշում ինչ անի։ Աստված իր որոշումները երբեմն փոխում է, երբ որ մարդու որոշումը փոխվում իր կյանքի հանդեպ։ Խորտ բան եմ ասում, կարդացեք Սուրբ Գիրքը, այդպես է։ Եվ գրված է նույնիսկ Երեմիա մարգարեությանը, եթե չեմ սխալվում, 33-րդ գլուխն է, եթե չեմ սխալվում, ասեմ, մարդը իր ամբողջ կյանքում ուրեմն բարի քանի եւ Աստված ասի անշուշտ պիտի ապրես, եւ երբ դառնա չարի քանի, նա պիտի մեռնի, եւ դրա հակառակը նա պիտի ապրի։ Դրա համար չէր ասել Աստված պետք է նայեր նրան սրտին, թե ինչ պիտի լիներ, եւ դա արդեն Հովնանի հոգը չէր։ Հովնանին ասվել էր գնա եւ ասա։ Հովնանը եկավ եւ քայլելով ասում էր, չիմանալով ինչ կպատահի իրեն։ Իսպիսին են Աստծո մարդիկ, այն քարոզիչները, ովքեր համարձակ են քարոզում, հստակ են քարոզում, չեն կեղծվում, չեն ծածկվում, չեն վախենում, այդ անձնավորությունները Աստծո անոթ են, եւ իրենց միջոցով Աստված մեծ գործեր է անում։ Ստեփանոսն էլ ուղիղ կանգնավ եւ ասեց, «Ձեր հայրերը այսպես էին, այսպես էին», բայց արդյունքում ինչ եղավ, քարկուցեցին։ Հովնանին հնարավոր է վերցնեն եւ տաշինտի կանեին, սպանեին, բայց Հովնանը քայլում էր իրենց ազգի թշնամու մայրաքաղաքում, գնում էր եւ ասում էր, «Եվս 40 օր եւ նինվեն պիտի կործանվի»։ Եվս 40 օր եւ նինվեն պիտի կործանվի։ Շատ անգամ մենք շատ գեղեցիկ բառեր ենք օգտագործում, ձևավորում ենք մեր քարոզները, սիրունացնում ենք, որպեսզի հաճելի լինի ականջներին։ Հովնանը այսպիսի բաներ չարեց, ինքը ասում էր այն, ինչ որ Աստված էր դրել իր սրտին, ուղիղ էր ասում, ասում էր եւս 40 օր եւ նինվեն պիտի կործանվի։ Երբ որ Աստված է քեզ ուղարկում, երբ որ Սուրբ Հոգին արդեն պատրաստել է դաշտը քո մարդկային որևէ կերպերը, ոչ մի նշանակություն չունեն, սիրելիս, թե այնտեղ ինչ կլինի, թե չի լինի։ Երբ որ պատրաստում է Աստված դաշտը, դու ասա այն, ինչ որ պիտի ասվի։ Մենք չենք տեսնում Հովնանի ճողքարը, այսօր մտեք YouTube, այնքան ճող քարոզողներ կան տարբեր ազգերից, տարբեր տեղերից վկայություններ, այնքան ճող են քարոզում, շատ գեղեցիկ։ Բայց նայում ենք, ոչ միշտ են ապաշխարության պտուղներ լինում, բայց այստեղ Հովնանը մտավ ընդամենը մեկ նախադասություն ասելով պտտվում էր, «Եվս 40 օր եւ նինվեն պիտի կործանվի, եւս 40 օր եւ նինվեն պիտի կործանվի»։